Իր դեմ խոսողների բերանը փակելն է, բայց դատական համակարգը ինչի է դրա մասը դառնում։ Արդեն երրորդ դատական բավարարված հայցն եմ ստացել իրանց կողմից, վերջինը Բագրատ Գալստանյան կամ ավելի ճիշտ Վազգեն Գալստանյանի կողմից։ Շնորհակալ եմ շատ։ Ես եմ շնորհակալ։ Որտեղ ես հղում եմ կատարել իրավապահ համակարգի տրված հրապարակային հայտարարությանը ու իմ հանրային խոսքն եմ կառուցել։ Ճանապարհը, որ պետք է անցնենք ու պետք է մտածենք, թե ինչ պետք է անենք, բայց իմ գնահատականն այնա, որ ճանապարհը, որ անցնում ենք, էլի եմ ասում, դրա մեջ դրականն էլ պետք է գնահատենք, որ երկրում էլ են վիճակը չի, որ մեկը մի խոսքը ասես, մարդկանց, չգիտեմ, հա, ծեծել, բռնություն եւ այլն, եւ այլն, էդ էլ է ճանապարհ, բայց ձեր ասած խնդիրներն էլ պետք է լուծենք, որովհետեւ ասում է ճանապարհը անցնում է քայլողը, ինչը եւ մենք անում ենք իրար հետ։ Շնորհակալ եմ, եղբայր։ Վարչապետ ջան, այսօր դե շատ ման եկանք, սա երրորդ մասը գնացինք մինչև գտանք։ Շնորհակալ ենք։ Հիմա մենք տենց քայլում ենք, որ մեզ չգտնեն, էլի։ Լավ ախրանիկ եմ վարչապետի համար։ Չեն թողում ձեր կողմից։ Դե քայլում եք, էլի։ Լավ եք, երեխեք։ Բարև ձեզ, պարոն վարչապետ։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Լավ եք։ Ինչ գեղեցիկ եք ժպտում։ Պարոն վարչապետ, առավոտվանից սպասում եմ այդ նկարը։ Նկարի։ Էն մյուս երեխեքը նեղանալ չլինի, երեխեք։ Դաղալություն եմ անում։ Լավ ես։ Վայ, տեսակ այ ես նկատի ունեի, որ մի հատ կանգնում։ Երեխեք, եկեք, չէ, եկեք, սպասեք, մի հատ ելույթ ունենա։ Փիլաքյաններ։ Ահա։ Ողջույն։ Ում չեմ տեսել բարև, ում տեսել եմ նորից բարև։ Տենց լինում ա, որ մեզ հետ քայլող ժողովրդին էլ չեմ, օրը մի քանի անգամ բարև եմ տալիս, բայց էդ ա շատ մարդկանց հետ շփվելու առանձնահատկությունը։ Մի ժամվա, յա, էն իմաստուն ուր են տանում, որ Չէ, էն բանի սրտիկներով ավտոյից ա։ Մոռացել է այդ ավտոների մասին։ Բարև ձեզ, բարև ձեզ, լավ եք։ 2021 թվականի համար չի, որ ինչ որ տեն բան մթնոլորտ ընդհանուր փոխել։ Բայց ես ուզում եմ հետևյալը ասեմ։ մի բան նույնիսկ էմոցիոնալ զրույց ունեցանք, ես իրեն ասի հետևյալը, օրինակ, այս ճամփորդությունը, այս ճամփորդությունը կերպ նրա մասին ա եղել, որ եղել այդ գաղափարի, եւ ես գնացել եմ նրա հետևից, բայց ես միշտ այդ օրինակն եմ բերում, ու դա շատ լավ օրինակ է։ Իմիջիայլոց իմ կյանքում տենց ֆիզիկական օրինակ էլ ա եղել, եւ այդ օրինակը շատ տպավորվել է։ Երբ որ մի ժամանակ, դա երբ էր, երևի մի 20 տարի առաջ էր, հա, 20, հա։ Սարում մի տեղ անտառ կար, մենք որոշել էինք գնանք այդ անտառում ուղղակի զբոսնենք։ Մենք շատ ուզում ենք, որովհետև շատ թավ անտառ էր։ Մենք երբ որ մտանք այդ անտառ, որ այդ անտառում բան անենք, շատ զբոսնենք։ Երբ որ մտանք այդ անտառ, սկզբից քայլեցինք, դե անտառ, հա, մտանք անտառ, երբ որ մտանք Ասեք, չէ, սկզբից խոտա, հետո տերմես հետո մթնում է, օրը ցերեկով, առավոտ։ 19-20 տարեկան կամ 21-22 տարեկան չեմ կարող հիշեմ։ Ենք Ոչ մեկի դուխը չի երիքում, որ ասի տղեկ, չլնող է, էս ինչ եք անում, չէ, որովհետև այնտեղ պայմանավորվել ենք, բանը տղայությունը բռնում է, չէ, ոնց մեկը ասի, գիտես ինչ, պետք չի գնալ, բայց արդեն խոտը, խոտ չի էլի բուսականություն, զուգահեռ մեզնից բոյով է, գետնին նայում ենք, ինչ-որ կենդանիների հետքեր է, արդեն բանը խոնավ է, հողը բանա, փխրուն է, կոշիկներով միջև բաները համարյա ոտերներս խրվում է եւ այլն եւ այլն, եւ այն պահին, երբ որ ինչ-որ մեկ ասեց, հոպ, պետք է հետ դառնալ, ես չեմ հիշում ով էր այդ ասողը, մեր բոլորի մոտ սենց բան եղավ, լիցքաթափում, երևի նաև զսպեցինք, որ այդ ասողին չգրկենք եւ չպաչենք։ Բայց ի սկզբանե մենք իրար հետ որոշել ենք, որ մենք պետք է գնանք այդ անտառը, որ պետք է գնանք այդ անտառով անցնենք։ Եվ ես այս պատկերը ինչի համար եմ ներկայացնում։ Այսօր կա էական չի հարաբերակցությունը։ Երկու խումբ մարդիկ հիմնականում, որոնք արտահայտվում են։ Մի խումբը, որ ասում է Ղարաբաղը տվիր, հողերը տվիր, էս տվիր, ենք տվիր, այն մի խումբն է, որ տենում է գրկում, փաթաթվում, պաչում է, ասում է շնորհակալություն, շնորհակալություն, շնորհակալ։ Էս այդ նույն երևույթն է, որ այնուամենայնիվ այդ շնորհակալությունը ինչի համար է, որովհետև մարդիկ արձանագրում են, ես այնտեղ այն տղայի հետ խոսում էի, ուզում էի ասեի, մի հատ բանի բառ կար, այդ բառի վրա տենց կանգնեցի, չուզեցա ասել, ես այդ բառը ճիշտն ասած համարժեքը գրական հայերենի չեմ էլ գտնում, Բայց էական չի։ Այդ էմոցիան նրա համար է, որ եղել է մարդ, որը ասել է հոп ժողովուրդ, հոп։ Ես ամենաշատն էի ուզում դա, ես ամենաշատն էի նվիրված այդ անտառի միջով անցնելու եմ մյուս կողմը հասնելու գաղափարին, բայց հոп, մենք պետք է հետ դառնանք, մենք պետք է կանգնենք։ Այդ բոլոր էմոցիաները դրա մասին են։ Այո, կենսաթոշակ, այո, առողջության ապահովագրություն, բայց մարդկանց էմոցիաները, հատկապես մայրերի եւ կանանց, ովքեր չեն, չունեն տենց խնդիր, որ չարտահայտեն, որ մեկը չմտածի, ասի, վայ, գիտես, ես ինչ է տենց մտածում։ Եվ էս է ամբողջ խնդիրը, էս է ամբողջ խնդիրը։ Եվ այդ բոլոր էմոցիաները, որովհետև 8 տարի է անցել, վերջ այսքան բանի միջով ենք անցել։ Սկզբունքորեն, եթե այն պատերազմի եռագլուխ կուսակցության նարատիվները ճիշտ էին, այսօր մեր բան են անում, արտահայտվում են, ասում են ոնց էսի բան է, էս վարչապետին Հայաստանի թաղերում, բնակավայրերում եւ այլն, գյուղերում ընդունում են, ոնց, էս ոնց են ընդունում։ Հենց դրա համար, որ մարդիկ գիտեն, որ նախ մենք այդ ճանապարհին եւ անկեղծորեն հավատացել ենք, նվիրված ենք եղել, ոչ մի բան չենք խնայել, ոչ մի բան մենք չենք խնայել, ոչ մի բան։ Մենք մեր զավակներին եւ ընտանիքի անդամներին չենք խնայել, բայց երբ որ մենք տեսել ենք, որ վերջ արդեն հարց է դնում, հարցը, երբ որ մեր աչքերը բացվել են, մենք առերեսվել ենք այդ իրականության հետ եւ կանգնել ենք եւ ասել ենք՝ ժողովուրդ, պետք է կանգնել, ժողովուրդ, պետք է կանգ առնել։ Պետք չի երազել ուրիշ հայրենիքի մասին, որովհետեւ մեր երազանքների հայրենիքը այլևս գտնված է եւ այդ հայրենիքի անունն է Հայաստանի Հանրապետություն։ Եվ մեկը ինչ էլ ասենք, ինչ էլ ասենք, չի ստացվում, ժողովուրդ, չի ստացվում։ Դուք վկայեք, որ ես խորհրդարանում, ազգային ժողովում ամեն տեղ ասում եմ, պետք է դուրս գալ այդ նախկին, ներկա եւ այլն եւ այլն այդ բաներից, չենք, չի ստացվում, ժողովուրդ։ Այդ նախկին ներկան, այդ բանը, այդ Սերժը, Ռոբը, Լևոնը, իրանց օլիգարխները, այն բելառուսցի մեկի անունը Գագոյա, մեկ, այդ դրանք քաղցկեղի նման կպած են, դրանց վիրահատական եղանակով պետք է մեր իրականությունից կտրել, հեռացնել։ Վիրահատական եղանակով չի լինում, չի ստացվում այլ կերպ։ Եվ մենք պետք է գնանք այդ ճանապարհով։ Եվ պետք է գնանք։ Հա, մարդիկ այսօր մեզ էլ են ասում, ընդ որում էդ էլ է շատ հետաքրքիր ֆենոմեն է։ Մեզ ասում են, ա, դուք ասում եք թալանածը հետ կբերեք, էս կանեք, էդ կը, նախ մենք թալանած լիքը բան, ես ձեզ կոնկրետ ասում եմ, ֆինանսների նախկին նախարար Խաչատրյան Գագիկի տունը Միացյալ Նահանգներում վաճառվել է, վաճառվել է ինչ-որ գնով, Միացյալ Նահանգները ինչ-որ մի տոկոս պահելու է, մնացածը փոխանցելու է մեզ։ Եվ դա պրոցեսի մեջ է։ Մենք միլիարդների եկամուտ գողացած արդեն հետ ենք բերել։ Ժողովուրդ ջան, հեղափոխությունից հետո Հայաստանի Հանրապետության պետական բյուջե լրացուցիչ մտել է 6.6 միլիարդ դոլար։ 6.6 միլիարդ դոլար։ Այդ բա որ, այդ այն գումարն է, որ դրանց գրպանն է գնալիս եղել։ Բա մի օրինակ բերեմ, մի օրինակ բերեմ։ 2020 Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատը 2018-ից 2025 թվականը 300 միլիարդ դրամով ավել հարկ է վճարել, քան նախորդող նույն 8 տարվա ընթացքում։ Այսինքն էլ 300 միլիարդ դրամի մենակ ավել եկամուտ ա եղել։ Բա հիմա դուք հաջորդ հարցը կտաք։ Կասեք, բա այդքանը ի՞նչ ա եղել։ Բա այդ 6.6 միլիարդը ո՞ւր ա։ Բա այդ 300 միլիարդը ո՞ւր ա։ Մենք տարբեր ծրագրերով, ժողովուրդ, 1 միլիոն, 1.4 տրիլիոն գումար վերադարձրել ենք Հայաստանի քաղաքացիներին։ 1.4 տրիլիոն գումար։ Ո՞նց ենք վերադարձրել։ Վերադարձրել ենք կենսաթոշակների ավելացմամբ։ Վերադարձրել ենք եկամտային հարկով։ 54 հազար ընտանիք 2018 թվականից էս կողմ տան բնակարանի տեր ա դարձել եկամտային հարկի վերադարձի եւ այլ ծրագրերի շնորհիվ։ Երրորդ եւ յուրաքանչյուր հաջորդ երեխային մինչեւ 6 տարեկանը 50,000 դրամ մենք նպաստ ենք տալիս, բա որտեղից ենք տալիս։ Բա գիտության ֆինանսավորումը կրկնապատկել ենք։ Բա այսօր Հայաստանում 700,000 դրամ աշխատավարձ ստացող զինվորական կա, շարքայինի մասին է խոսքը։ 700,000 դրամ աշխատավարձ ստացող ուսուցիչ կա։ Այսօր 300 դպրոց է կառուցվում երկրում եւ 500 մանկապարտեզ է կառուցում երկրում։ Մենք այս ընթացքում հաշվել է, այդ թիվը մոռացա, ինչքան 1 միլիարդ դոլարի մոտավորապես մեր բաներում, մեր համայնքներում ներդրումներ են կարել։ Գյուղեր կան, որ իրանց պատմության ողջ ընթացքում մի հատ բարեկարգ փողոց չեն ունեցել, մի հատ։ Տասնյակ գյուղերի տասնյակ բնակավայրեր բարեկարգ փողոցներ ունեն, բարեկարգ փողոցներ։ Բայց միևնույնն է, այդ պրոցեսը շարունակվում է եւ շարունակվելու է, բայց ես նաեւ ուզում եմ ընդունել եւ խոստովանել, որ այդ պրոցեսները չեն գնացել այն ծավալով եւ այն ինտենսիվությամբ, ինչ որ մենք ի սկզբանե ակնկալում էինք։ Ինչի՞։ Որովհետեւ դիմադրություն ա եղել։ Բա այդ մարդիկ ով ա 6.6 միլիարդ դրամ, 6.6 միլիարդ դրամ դոլար կորցնելը հեշտ ա։ Հեշտ ա։ Բա այդ մարդիկ, այդ մենք մաֆիայի դեմ ենք պայքարում, ժողովուրդ ջան։ Մաֆիայի, բայց ես ուրիշ միտք էի ասում։ Մեզ ասում են, դե դուք ասցիք վերադարձրեք, չեք վերադարձրել պատշաճ։ Եվ մեզ քննադատում են դրա համար։ Եվ գիտեք ովքեր են քննադատում։ Էլի այդ պատերազմի եռագլուխ կուսակցությունը եւ նրանց սատելիտները, որոնցից ոչ մեկը չի ասում, ես իմ նախընտրական ծրագրում կներառեմ կետ, ես ավելի լավ ապօրինի գույքը կվերադարձնեմ։ Մեզ քննադատում են, որ մենք լավ չենք վերադարձրել, բայց իրանցից ոչ մեկի ծրագրում չկա այդպիսի կետ, որ մենք ավելի լավ կվերադարձնենք։ Եվ հետևաբար նրանք ուզում են ջարդեն այդ համակարգը, բայց չեն կարող, որովհետև արդեն նախադեպային վճռով մենք վճռաբեկ դատարանի որոշում ունենք։ Բայց միևնույնն է բոլոր դեպքերում, ժողովուրդ ջան, այս առաջիկա ընտրությունները ամենակարևոր իմաստով մի բանի մասին են, մի բանի, որից բխում է նաև մեր մյուս խոսույթները եւ մյուս ասելիքները։ Ամենակարևոր նորությունը, էլ եմ ասում, ես կարող եմ խոսել երկար դպրոցների մասին, մանկապարտեզների մասին, գիտության մասին, բանակի մասին, ի դեպ բանակի մասին։ Բանակի մասին շատ կարևոր մի բան կա։ Ես ուզում եմ Հայաստանի, կարող է չափազանցություն հնչի ասածս, ես ուզում եմ Հայաստանի բոլոր քաղաքացիներին կոչ անել, որ մայիսի 28-ին, ժամը ճիշտ է չեմ հիշում, բայց մայիսի 28-ի առավոտից գան Հանրապետության հրապարակ եւ տեսնեն այն զորահանդեսը, որը տեղի է ունենալու։ Որովհետեւ շատ բաներ, որ մենք այս ընթացքում խոսել ենք, ով որ լրացուցիչ հարցեր ունի, այդ զորահանդեսը շատերիդ պատասխանը տալու է։ Եվ ընդ որում ես ասել եմ, հանձնարարել եմ, որ զորահանդեսի այդ սպառազինությունը ոչ թե գալու է հրապարակով տա կտրի անցնի գնա, այլ ասել եմ, որ այդ սպառազինությունը պետք է մտնի, գնա Տիգրան Մեծի պողոտայում մինչև երևի կձգվի, մինչև երկաթգծի կայարան, չգիտեմ, ինչքան որ կձգվի։ Իհարկե երկու կողմից մենք կունենանք բաներ, որ մարդիկ շատ չմոտենան, այն որ բաները, Բերիլը։ Արգելապատներ։ Արգել այն հանրահավաքներին բանին, որ մարդկանց սա կդնենք, եւ ես հանձնարարել եմ, որ թողեն այդտեղ, որպեսզի քաղաքացիները գան, նայեն, տեսնեն եւ գնահատեն։ Բայց ես ուրիշ կանխատեսում ունեմ, ես այդ թեմայով պաշտպանության նախարարի հետ եմ խոսել, ասել եմ եւ նաեւ էկոնոմիկայի նախարարին եմ այն օրը ասել, պարոն Պապոյան, որ մեր բոլոր ռեստորաններին եւ սրճարաններին, Երևանի փոքր, մեծ կենտրոնի եւ բոլորի, ասեք, որ այդ օրվան լավ պատրաստվեն, որովհետեւ իմ համոզմունքն է նա, որ մարդիկ այդ զորահանդեսը տեսնելով, բոլորի մոտ ցանկություն է առաջանալու գնալ քեֆ անելու, որովհետեւ նրանք տեսնելու են, նրանք տեսնելու են բոլորովին ուրիշ բանակ։ Բայց նաև, որպեսզի մենք բանակը դարձնենք խաղաղության եւ ոչ թե պատերազմի գործիք, մենք ասում ենք նաև, որ Հայաստանի Հանրապետության բանակը Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքի պաշտպանությունից դուրս ուրիշ որևէ խնդիր չունի լուծելու։ Մենք սա պետք է արձանագրենք որպես ժողովրդական պետական պայմանավորվածություն, որ մենք բոլոր հնարավոր միջոցներով մեր պաշտպանունակությունը կբարձրացնենք, բայց մենք Հայաստանի ինքնիշխան սահմանից այն կողմ ռազմական խնդիրներ չենք ունենալու, մենք ագրեսիվ քաղաքականություն չենք վարելու, բացառությամբ այն դեպքերի, երբ որ միջազգային ագրեսիվ էլի չի լինելու, իսկ բանակը մեր երկրի սահմանից դուրս կգա բացառապես այն դեպքերում, երբ միջազգային պայմանագրերի հիման վրա մենք այսօր էլ ենք խաղաղապահ առաքելությունների ենք մասնակցում, Լիբանանում ենք մասնակցում, Կոսովոյում ենք մասնակցում եւ այդպես շարունակ։ Բայց նույնիսկ սրանով հանդերձ, այս ընտրությունների ամենակարևոր ասելիքը դա չի։ Այս ընտրությունների ամենակարևոր ասելիքը եւ իմ այսօրվա ամենակարևոր ասելիքը, որ ես ուզում եմ Հայաստանի քաղաքացիների հետ կիսել, հետեւյալն է, որ Հայաստանի Հանրապետությունում, ժողովուրդ ջան, հաստատված է խաղաղություն, ինչի առիթով ես ձեզ բոլորիդ շնորհավորում եմ։ Բայց այսօր նաև շատ է խոսվում նրա մասին, ասում են հիմա այդ խաղաղությունը կա, չկա, վստահելի է, վստահելի չի, իրական է, իրական չի։ Ես մեր խաղաղությունը 9 ամսեկան է եւ 9 ամսեկան խաղաղությունը ես համեմատում եմ 9 ամսեկան երեխայի հետ։ 9 ամսեկան երեխան կա, թե չկա։ 9 ամսեկան երեխան իհարկե կա։ 9 ամսեկան երեխան, եթե որևէ մեկի ընտանիքում 9 ամսեկան երեխա կա, այդ 9 ամսեկան երեխան այդ ընտանիքի ամենակարևոր անդամն է, ամենակարևոր անդամը, բոլորի ուրախության եւ երջանկության աղբյուրը։ Եւ այն մթնոլորտը, որ այսօր Հայաստանում կա, այսօր Հայաստանում ուրախության մթնոլորտ է։ Այդ 9 ամսեկան երեխայի խաղաղության բերած ուրախության մթնոլորտն է։ Բայց ես նաև ուզում եմ ասեմ շարունակությունը, ինչ տեղի կունենա 9 ամսեկան երեխայի հետ, եթե մենք նրա նկատմամբ խնամք չտանենք։ Նա չի մեծանա, նա չի զարգանա, նա չի ապրի։ 9 ամսեկան երեխան չի կարող մնալ առանց խնամքի, առանց հոգատարության։ 9 ամսեկան խաղաղությունն էլ չի կարող մնալ առանց խնամքի։ Եվ եթե ինչպես 9 ամսեկան երեխան ունի իր ծնողների եւ հարազատների հոգատարության կարիքը, 9 ամսեկան խաղաղությունը ունի իր ծնողների հոգատարության կարիքը, որովհետեւ այս խաղաղությունը Հայաստանի ժողովուրդն է ստեղծել իր տառապանքներով, իր զրկանքներով եւ իր նվիրվածությամբ իր պետությանը։ Եվ հետեւաբար 2026 թվականի, հա, իմիջիայլոց էդ էլ են ասում, ասում են՝ դե սա լավ խաղաղություն չի։ Այ մենք կգանք, պատերազմի եռագլուխ կուսակցությունն է ասում։ Ասում է, մենք կգանք, լավ խաղաղություն կհաստատենք։ Ասում է, մեր ժամանակ խաղաղություն էր, բա։ 2025 թվականը առաջին օրացուցային տարին է, երբ որ մենք զոհ եւ վիրավոր չենք ունեցել սահմանին։ Առաջին 91 թվից պատկերացնում եք, մի տարի չի եղել, երբ որ մենք զոհեր եւ վիրավորներ չունենանք։ Եվ այդ պատերազմի եռագլուխ կուսակցության բանը, եռագլուխ կուսակցության լիդերների պատկերացրած խաղաղությունը էդ է, որ իրանք իրանց կազինոներում ապրեն, սահմաններին տես դե 5-ով, 10-ով, եւ հիմա էլ իրանք այդ ստահակները, այդ հիմա էլ զոհերի թիվը, արա որտից են վերցրել, մեկը վերակենում են այն բանը, այն Ձուկը։ Ասել էի։ Մեկը 5000 զոհ, մեկը 7000 զոհ, այսինքն այդ արնախումներին քիչ է, հասկանում եք։ Քիչ է այն զոհերը, նրանք չեն կարողանում տանել, նրանք չեն կարողանում տանել։ Եվ ասում եմ, իրանց ժամանակներում այդ շարունակական ամենակարևոր առանձնահատկությունը, այդ իրանց երեխեքը չեն եղել։ Իրանց երեխեքը չեն եղել զոհվողները։ Իրանց երեխեքը, ասում եմ, դիրքերում եւ սահմանում, բացի լուսանկարվելու համար անհրաժեշտ ժամանակահատվածից 10 վայրկյան ավել չեն մնացել։ Հենա, իսկ իրանց երեխեքը, Հենա մեկը կա, եկել է մեծ-մեծ խոսում է։ Բելառուսի նախագահին է պաշտպանում Հայաստանի Հանրապետությունում, որովհետև տղեն մի անգամ առաջնագծում չի կրակել, Կոտայքի մարզում կրակել է եւ հիմա փախած է եւ բռնելու ենք, բերենք նստեցնենք, լակոտ չես փախնելու ոչ միտեղ։ Չես փախնելու, հերդ էլ քեզ չի փրկելու, հորողբերդ էլ, Ռոբիկ հորողբերդ էլ քեզ չի փրկելու, ոչ մեկ չի փրկելու։ Այ դուք տենց եք, դուք Ղարաբաղի մասին խոսում եք, դուք Ղարաբաղում մի հատ չեք կրակել, դուք կրակել եք Տեցի կռուգում, Երևանի կենտրոնում, Աբովյանում, Առինջում, գլուխներդ պատին կտակ, չոքեցրած բոլորիդ բերելու եք պատասխանատվության։ Ծառուկյան Գագիկ, լեզուդ երկարել ա, ես քեզ ասում եմ, լակոտիկ, Բելառուսից վզից բռնած բերելու եք եւ բերելու եք դրել պատասխանատվության։ Մեկ էլ են գալուգացի մեկը կա, մեկ է Գագուն։ Ասում է մենք մեր ոչ մեկի ասածը, ասում է, չենք անի, իրանք ասում է մեզ ինչ որ կասեն։ Նախ լսեք երկուսդ էլ, որ մենք ուզենայինք, որ դուք բան անեք, դուք հլու հնազանդ անող եք, դուք կյանքում ինքնուրույն բան արած չկաք, դուք առանց ձեզ ասելու բան արած չկաք, ուրիշ բան, ձեզ թվում է հիմա ձեզ պապա եք գտել։ Որբ եք մնալու, որբ։ Նրանք, ովքեր գտնում են, որ պապա են գտել, որբ եք մնալու, որովհետև Հայաստանի Հանրապետությունում պապա էլ, մամա էլ կարա լինի միայն Հայաստանի Հանրապետության ժողովուրդը եւ ուրիշ ոչ մեկ, ուրիշ ոչ մեկ։ Եվ հետևաբար դուք հնազանդ, բոլորիդ եմ ասում, ուրա, ով նայում են հիմա տարբեր տեղերում, դուք հնազանդ, հնազանդ ձևով գալու եք պապայի եւ մամայի մոտ, այսինքն Հայաստանի Հանրապետության ժողովրդի մոտ, դուք ուրիշ փախնելու տեղ չունեք։ Չեք փախնելու, որովհետև սեկտերը փակած է եւ փակած էլ մնալու է։ Չեք փախնելու ոչ միտեղ, ոչ միտեղ, այլևս ոչ մի հույս չունենաք, որ տարբեր տեղերից կարողանաք, չգիտեմ, ինչ որ հովանավորություններ ստանալ։ Այլևս ասում եմ, Հայաստանի բա որ ասում ենք մենք պետություն ենք ավելի քան երբևէ, ինքնիշխան ենք ավելի քան երբևէ, անկախ ենք ավելի քան երբևէ։ Ինչ նկատի ունենք։ Նկատի ունենք, որ Հայաստանի Հանրապետությունում պապայություն եւ մամայություն կարող անի միայն Հայաստանի Հանրապետության քաղաքացիները, տղամարդիկ պապայություն, կանայք մամայություն։ Եվ հա ժողովուրդ, գիտեմ քննադատություն կա, գիտեմ քննադատություն կա, որ մինչև իմի դրանք ինչի են պատժված չենք, ինչի են ազատության մեջ, ասեմ ժողովուրդ ջան, որովհետև 2018 թվականից մենք մի ֆրոնտով չենք պայքարել, մենք 23 ֆրոնտով ենք պայքարել, մենք բազմագլուխ մաֆիայի դեմ ենք պայքարել, եւ այդ բազմագլուխ մաֆիայի գլուխները կտրելով եկել ենք, մնացել է վերջին 3 գլուխը, վերջին 3 գլուխն է մնացել, այդ վերջին 3 գլուխը այս ընտրություններում պիտի կտրենք իրար հետ, պիտի կտրենք իրար հետ։ Եվ հետևաբար, եւ էլի եմ ասում, ժողովուրդ, նույնիսկ այս ամեն ինչով հանդերձ, այս ինչ որ ասեցի ամենակարևորը չի։ Ամենակարևորը հետևյալն է, որ 2026 թվի հերթական խորհրդարանական ընտրություններում Հայաստանի ժողովուրդը պետք է իր զավակին, իր 9 ամսյա զավակին խաղաղությանը պետք է տեր կանգնի։ Ձեր զավակին, ձեր զավակին պետք է տեր կանգնեք, ժողովուրդ ջան։ Դրա համար պետք է գնաք ընտրական տեղամասեր եւ քվեարկեք, քվեարկեք հանուն Հայաստանի, հանուն խաղաղության, հանուն ապագայի, հանուն պետության։ Եվ ուրեմն ընտրություններ 2026-ին քվեարկում ենք, ընտրություններ 2026-ին քվեարկում ենք, ընտրություններ 2026-ին քվեարկում ենք, բայց կարևոր է նաև արձանագրել ինչու ենք քվեարկում 16-ին, որովհետև պետությանը, անկախությանը, ապագային, խաղաղությանը, Շենգավիթին, Երևանին, Հայաստանի Հանրապետությանը, փառք նահատակներին եւ կեցցե Հայաստանի Հանրապետությունը։ Ճանապարհ, ճանապարհ։ Մի րոպե, այս կողմից, այս կողմից, այս կողմից, աջ կողմից։ Դե եկեք այս կողմից։ Եկեք այս կողմից։ Պուտինից համացուցի։ Այս իմ ամենահարգելի մարդու գլխարկն ինձ ոչ, ինձ համար մեծ պատիվ է։ Պարոն Փաշինյան, շնորհակալ եմ։ Վարչապետ, ես էլ իմ գլխարկը ձեզ։ Մի րոպե։ Մի հատ, վերցնեմ։ Պարոն Փաշինյան, Երկու հատ, թողեք, թողեք։ Մի հատ էլ, մի հատ էլ քարտեզ, մի հատ էլ քարտեզ։ Քարտեզ, քարտեզ։ Ավտոբուսով գնանք, էլի։ Բագրատին չի հաջորդ հասցել։ Գնանք, գնանք։ Ես խնդրում եմ, կերակ պարոն Փաշինյան, Հայտնվենք ավտոբուսով։ Քարտեզ։ Ձեզ սատարել եմ, շնորհակալություն, անչափ, գոհ եմ, շնորհակալ եմ։ 1000%-ով դուք եք լինելու, մեր փրկությունն եք։ Եղել եք, կաք, մնալու եք։ Ես ձեզ շատ սիրում եմ։ Թոռանս խաթր եմ եկել, գործից են ձեր։ Այս են թենափայտով եք։ Քարտեզ չունենք։ Մի հատ քարտեզ, խնդրում եմ։ Շնորհակալություն։ Նիկոլ ջան, Հա ջան։ Իմ վարդուց ես։ Խնդրում եմ։ Ինձ խնդրում եմ, էլի խնդրում եմ։ Հասկանալի է, հասկանալի է։ Եղբայր, արա, էլի նկարվելը շատ ժամանակ է տանում, չեմ կարող։ Բացեք։ Քարտեզ, էլի քարտեզ։ Ընտրություններ 2026-ին քվեարկում ենք։ 16-ին։ Ընտրություններ 2026-ին քվեարկում ենք։ 16-ին։ Ես եմ շնորհակալ։ Ինչ եմ անում ես։ Մարիկ ջան, կռիվ մի արեք, խնդրում եմ, կռիվ։ Ես զոհվածի ընտանիքում ունեմ երկու զոհ։ Համ ամուսին եմ կորցրավ, համ երեխա եմ կորցրավ։ Հիմա իմ հարցը ոնց է լուծում։ Ես Արցախից եկած, բոմժի կարգավիճակով, Մենակ եք ընտանիքում։ Այո, մենակ եմ։ Հիմա մենք միայն Ես ինչքան պիտի սենց, ձեր տված գումարը ինձ չի հերիքի, որ ես տան հարց լուծեմ։ Ինչքան եք ստանում։ Ես հիմա աշխատում եմ, 120 հազար եմ ստանում, Իսկ էդ է տալիս եմ աջակցություն, տան, ոչ մի աջակցություն չեմ ստանում։ Մի հատ վայենի թոշակ եմ ստանում, որպես զոհվածի 30 հազար, մեկ էլ ստանում իմ ինվալիդնի, որ ես երրորդ կարգի հաշվանք համալում։ Հələ որ սաղ մարմինս այդ Միայնակ եք, վիճակում։ լրիվ միայնակ եք։ Տղա ունեմ, որ ինքը ծառայություն մալալ, ինքն էլ վայենի կակիբեն ալալ, հիմա ինքը բան ա տարալ, ի վիճակի չի, ստեղ չի կարող ապրել, Հիմա մենք կիրովականում ես եմ այս փուլում, այս փուլում Ես էլ գործի համար եմ եկա։ Հիմա այս փուլում մենք ում մեծ ընտանիքների համար բնական մի հարցը լուծում ենք։ Հիմա հաջորդ փուլում պետք է մտածենք, տեսնենք նրանք, ովքեր մենակ են կամ երկու հոգով են, իրանց համար նոր ծրագիր անենք։ Ախր այդ նոր ծրագիրը մինչև անը ես էլ դիմադրողականություն չունեմ, որ պայքարեմ, ես աշխատեմ տան վարձ։ Ափսոս հիմա ես բոլոր մանրամասներին չեմ տիրապետում։ Մեզ տեղ տվեք։ Էրեբունին որտեղ։ Փողը վեր ունեմ, այդ 4000-ը, այդ 4 միլիոնով յուրո ունեմ, ես այնտեղ մի հատ էկոտուն պատրաստեմ, մտնեմ, էլ վարձ չտամ։ Ես ինքը ինքս 4 միլիոնով, 4 միլիոն ենք տալիս ձեզ։ Դե եթե ասում եք ծայրամաս ա կոչվում, 4 միլիոն պետք է հասնի։ Ես հիմա բնակում եմ Օգնականներից ով կա։ Երրորդ մասում։ Մի ձև արեք, Մի րոպե էլի, ես ձեզ կոորդինատ տամ, ավելի լավ է դուք Ես շատ եմ կապված, զանգ անգամ անձամբ ձեզ Չէ, մի հատ թող ինքը կապվի աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարությունում աշխատանքային խումբ կա, որ անհատական հարցերով է զբաղվում։ Մի հատ թող լսեն իրա կոնկրետ իրավիճակը, տեսնեն մեր ծրագրերով որևէ մեկով իրա լուծումը լինում ա, թե չի լինի։ Դուք բան չանեք, դուք ուղղակի կոնտակտ արեք, թող աշխատանքային խումբը լսի մարդու։ Ժողովուրդ, դիմացը բացում եք, դիմացը բացում եք։ Կոֆե նոր։ Պարոն Ավինյան, ճիշտ ենք գնում։ Հա, պարոն։ Հեսա գնում ենք արդեն կամաց-կամաց ավտոբուսի մեջ, տեղափոխվենք մենք այլ վայր։ Հա, օքեյ։ Աջով քայլենք։ Հա, ճիշտ է։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, ժողովուրդ, բարև ձեզ։ Բարև ձեզ, հայրիկ ջան։ Լևոն, նա դինամիկները միացրա։ Ինձ երևի չես հիշում, տեղը չես կարում։ Կներեք, քարտեզ նվիրեմ ձեզ և մեր բուկլետ։ Շնորհակալ եմ ձեր աջակցության համար։ Բարև եղբայր։ Ինչպես եք, լավ։ Լավ, շնորհակալ եմ, քարտեզ։ Շնորհակալ եմ շատ։ Բարև ձեզ։ Լավ եք։ Պուճուր ջան, բարև։ Մայրիկ ջան, բարև։ Երեխեք ջան, նկարվելը շատ ժամանակ է տանում, մենք էլ շատ ուշանում ենք։ Մի ուրիշ առիթով, մի ուրիշ առիթով։ Ողջույն, ողջույն։ Բարև, լավ եք։ Պարոն Փաշինյան։ Հա ջան։ Ասա։ Ասա, ասա։ Պարոն վարչապետ ջան, 10 թվականից հանգիստ եմ, որ ես ահա որ վատ եմ զգում, 10 թվականից քիչ լավ բաներ եմ արել, բայց այսօր ոնց քիչ ես աշխատում եմ։ Որ այնքան լավ բան եմ արել, փառք Տիրոջ, պատերազմ եմ գնացել, մասնակցել։ Դե եղբայր, աշխատանքի Չգիտեմ արդեն։ Ինչ եք առաջարկում, ես ինչ անում։ Ինչ։ Ինչ պետք է։ 18 թվականից մինչև հիմա ես ձեր հետ կանգնած եմ։ Եղբայր, 18 թվականից ամբողջ ժողովուրդը կանգնել է, մենք էլ 270,000 աշխատատեղ ենք ստեղծել։ Վարչապետի աշխատանք չեմ ուզում, ցավը տանեմ։ Ես աշխատանք ուզում, ընտանիքս պահեմ, գնացել եմ։ Եղբայր, մրցույթներ ենք հայտարարում, մասնակցել, շատ լավ։ Պատերազմ։ Շատ լավ, եղբայր, մրցույթներ կան, այդ թվում պետական համակարգում, մասնակցեք, հաղթեք, ընդունվեք։ Ուրիշ ճանապարհ չկա։ Բարև, եղբայր։ Լավ ես։ Քարտեզ։ Լեոնարդը ստեղ ա, թխված տանք երեխային։ Մի հատ բան տվեք, էլի։ Մի հատ ռուպրա տվեք։ Հա ջան։ Ողջունում եմ ձեզ։ Բարև ձեզ։ Կարելի է նկարվել ձեզ հետ։ Մի հատ ռուպրա։ Բարև ձեզ։ Սիրելի ժողովուրդ, ողջունում ենք ձեզ։ Քաղաքացիական պայմանագիր կուսակցությունն է և ես խոսում եմ Նիկոլ Փաշինյանը, Հայաստանի Հանրապետության վարչապետ և Քաղաքացիական պայմանագիր կուսակցության վարչապետի թեկնածու։ Ես քիչ առաջ կողքի բակում շատ մանրամասն ելույթ ունեցա և նրանց, ում հետաքրքիր է այդ ելույթի մանրամասները, ենթադրում եմ բոլորդ ունեք սոցիալական ցանց, ինտերնետ և այսինքն մենակ նոր անընդհատ եմ ելույթներ ունենում, այս պահին կարճ պիտի լինեմ և նախ ողջունեմ բոլորին, երեխաներին, նրանց ծնողներին, նրանց ծնողների ծնողներին և մեր բոլոր հայրենակիցներին և մեր ասելիքը շատ կարճ է իրականում, Ասելիքը վերաբերվում է նրան, որ Հայաստանի Հանրապետությունում հաստատված է խաղաղություն, եւ ես ուզում եմ բոլորիդ շնորհավորել խաղաղության առիթով եւ կարող ենք ծափահարել նաեւ խաղաղության առիթով։ Երկրորդ այս ընտրությունները ամենակարևոր մասով հետեւյալի մասին է, որ Հայաստանի քաղաքացիները պետք է գնան ընտրական տեղամասեր եւ տեր կանգնեն խաղաղությանը։ Խաղաղությանը տեր կանգնելու համար անհրաժեշտ է վերցնել թիվ 16 քվեաթերթիկը եւ քվեարկել թիվ 16 քվեաթերթիկով։ Եւ հետեւաբար այն կանխավարկածով, որ դուք նախորդ տեղերի ելույթները կլսեք, մենք այս պահին ուզում ենք միայն եզրակացությունը ձեզ ներկայացնել։ Իսկ եզրակացությունը հետեւյալն է, ուշադիր երեխեք, խնդրում եմ դուք էլ օգնեք մեզ։ Ընտրություններ 2026-ին քվեարկում ենք 16-ին։ Ընտրություններ 2026-ին քվեարկում ենք 16-ին։ Ընտրություններ 2026-ին քվեարկում ենք 16-ին։ Որովհետև պետությանը, անկախությանը, ապագային, խաղաղությանը, Շենգավիթին, Երևանին, Հայաստանի Հանրապետությանը, փառք նահատակներին եւ կեցցե Հայաստանի Հանրապետությունը։ Լավ եղեք, գնացինք։ Ես եկալ կոֆե։ Պարոն Փաշինյան, կարող նույնպես ողջունել ձեզ։ Խնդրում եմ, էլի կկարդաք, որպես շատ շնորհակալ Չեմ կարող խոստանալ, որ անձամբ կկարդամ, որովհետև ահա որ շատ է։ Ինչ։ Քարտեզ, քարտեզ։ Գնային։ Պարոն Փաշինյան, Հա։ որպես Գնացեք, պարոն Ավինյան, գնացեք կգանք։ Ես նամակը վերցրել եմ, ինչ եք կարծում, ճիշտ է, որ զինվորական գործով ցմահ են տալիս 18-19 տարեկան Եթե սպանությունն է, բա ինչ ու եթե իրանք կապ չունեն, իրանք գլխին սարքում են, ճիշտ եք համարում դա։ Ի բնակ ոնց կամ ես այդ հարցին դրական պատասխան։ Եթե կապ չունեն, պետք է չդատվեն։ Եթե կապ ունեն, արդեն նաև Մտածեք 20 տարի առաջ ուրիշ էր, ձեր նման չէին մտածում։ Պարոն վարչապետ, կարող ենք երեխայի հետ նկարվել։ Քայլելիս եթե կարաք, ավելի լավ է քարտեզ նվիրեմ ես ձեզ։ Կարելի է։ Գնայինք։ Դատական հարց է, էլի, խնդրում եմ։ Խնդրեմ էլի, այս պստիկ երեխեքի հետ կապված ամենակարևորը իրանց դպրոցներն է, որ շատ շատ շուտ է սկսվում։ Այդ 9-ին, ժամը 9-ին իրանք չեն կարողանում։ Հոգեքան քանակ։ Բայց 9-ին չպետք է լինի, 8-ից 15 պետք է լինի ձեր դպրոցը։ 8-ից 15 Չինաստանը ամենահզոր երկիրն է տնտեսության եւ գիտության, այնտեղ դասերը սկսում են 8-ին, 8:00, Հա, բայց 8:00։ շատ շուտ է, էլի։ Ինչի՞ է շուտ։ Շուտ չի։ Գոնե 3-ից հետո։ Ժողովուրդ ջան, աշխարհի առաջատար տնտեսություն երկրում ժամը 8-ին են դպրոցները սկսում։ Էֆիրի միջից գնանք։ Գնացինք։ Այնքան եմ սիրում ես միջանցիկ Հա։ մուտքերը։ Եղբայր, ժամանակը շատ է տանում նկարվելը։ Շատ լավն են այս միջանցիկ մուտքերը։ Հա։ Ավտոբուսը։ Ես էլ ասում եմ, ախր երեկ այս ժամին մենք մի քանի տեղ արդեն ավտոբուսով գնացել ենք, այսինքն պաուզա ենք ունեցել։ Ես զգում եմ, որ այսօրվա բանը, իսկ ուր ենք գնում։ Գնում ենք, հեսա տեսնենք, ըստ ժամանակահատվածի երևի արդեն այրեց։ Բա ուր են մեր ավտոբուսները։ Քաղաքայինով ենք գնում, թե մերով։ Չէ, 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 մերով։ Այո, բա հեսա գնանք այրացիան տեսնենք։ Այնտեղ բակ չենք թողել համարյա չսարքացել։ Ես ողջունում եմ դա։ Ես այ դա երեկ գիտեք բանի Մարտիրոս գյուղում ասում են մեր քաղաքականությունն է, Մարտիրոսը Վայք խոշորացված համայնքի հեռավոր գյուղերից մեկն է։ Ասում են մեր քաղաքականությունն է, որ Մարտիրոսը պետքա լինի կենտրոն։ Եվ Երևանում էլ Այրիացան այո, պետքա լինի կենտրոն, Չարբախը պետքա լինի կենտրոն։ Այդ 4 տարի առաջ Եվ կենտրոնն էլ պետքա լինի կենտրոնը, տեղ դե ոչ մի 4 տարի առաջ այդ նույնը ասել եմ Նոր Խարբերդ։ Այո։ Եվ դա մեր գաղափարաբանությունն է, որ կյանքը բոլոր տեղերում հասանելի լինի հավասարապես։ Բարև ձեզ, բարև ձեզ, բարև ձեզ, բարև ձեզ։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Շատ բարև ձեզ։ Ինչ խոսուն էր եւ ինչ գնահատանքի արժանի էր ձեր ռեակցիան։ Ես Չարբախում սպասում էի, Բայց այսօր մենք Չարբախ պլանավորել ենք։ Այսօր չարբախ չենք, բայց տեսեք, ճակատագրից մեկ այլ ուզում եմ ես ճակատագրից չենք խոսափի։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ։ Մի րոպե բուկլետ էլ տամ ձեզ, բուկլետ էլ։ Պարոն վարչապետ, մի քարտեզ կտաք, որ Իհարկե, ողջույն եղբայր։ Ինչի են այս մարդ, ինչի են այս մարդիկ այսպիսի էմոցիայով։ Տեսեք, բանկում իր համար նստած էր, պատուհանից տեսավ եւ դուրս եկավ։ Իմ ասածի պատճառով այս մարդիկ չգիտեն 20 թվին ինչա տեղի ունեցել, 21 թվին ինչա տեղի ունեցել, 22-ին, 23-ին, 24։ Ինչի են կանայք, մայրերը այսպիսի էմոցիայով, մի պարզ պատճառով։ Նրանք գիտեք իրանց էմոցիայի պատճառը ինչա, որ ես եւ մենք առերեսվել ենք նրան, ինչ որ ուրիշները չնկատելու են տվել։ Մենք առերեսվել ենք իրականությանը, մենք առերեսվել ենք ճշմարտությանը, մենք տեսել ու հասկացել ենք, թե ինչ է կատարվում։ Եւ ոչ միայն տեսել եւ հասկացել ենք, այլեւ մեր տեսածն ու հասկացածը կիսել ենք ժողովրդի հետ, բայց որ ամենակարևորն է, մենք այդ տեսածից եւ հասկացածից բխող որոշումներ ենք կայացրել։ Դա է իշխանության հատկանիշը, որ ի վիճակի լինի կայացնել որոշումներ, եւ մենք այդ որոշումները կայացրել ենք, եւ մենք այդ որոշումները կայացնելու շնորհիվ է, որ ժողովրդի այսպիսի վստահությանը եւ այսպիսի աջակցությանը արժանանում ենք, եւ շնորհակալ ենք ժողովուրդ ջան բոլորիդ այս աջակցության, այս էմոցիայի, այս վստահության համար, եւ խոնարհվում ենք բոլորիդ առաջ, սիրում ենք բոլորիդ եւ հպարտանում ենք բոլորովդ։ Այսպիսին էր Շենգավիթ, այսինքն դեռ շարունակվում է, բայց այս հատվածը շատ կարևոր խոսակցություն տեղի ունի։ Հավանիր տեսանյութը և բաժանորդագրվիր նորությունները բաց չթողնելու համար։